Dimanche de Pâques à Voskepar, Giragi, Zadig, Voskeparum. Alors nous sommes non loin de la frontière avec l'Azerbaïdjan, Modik, et c'est une tension qui règne à cause des revendications de l'Azerbaïdjan, qui veut récupérer certaines terres et certains terrains. Quoi qu'il en soit, le prélat, archevêque, Sırpazan du Tavouche, Monseigneur Bagrat Sırpazad, sera là pour célébrer, après le Badarak, la messe à Ijevan le matin, Tserega l'après-midi, ici, à Voskepar. Depuis Voskepar, à la frontière de l'Arménie et de l'Azerbaïdjan, Léo Nicolian. Ah, Sirov, համեցեք։ Nous sommes dans le Tavouche à Ijevan avec le prélat de la région, l'archevêque, Monseigneur Bagrat. Սրբազան Բագրատ, Տավուշի մարզի առաջնորդ։ Այս վերջերը մենք շատ ենք տեսնում ու շատ ենք լսում ձեր հայտարարությունները, ովքեր կապ ունեն ոչ միայն Ոսկեպարի հետ, Բաղանիսի հետ, այլ տարբեր գյուղերի հետ, տարբեր տարածքներում, որ Հայաստանի Հանրապետությունը Նիկոլ Փաշինյան վարչապետ իշխանությունի տակ ուզում է հանձնի Ադրբեջանին։ Դուք դրա դեմ եք, մի հատ եթե հնարավոր է, քանի որ դուք եկեղեցական մարդ եք, ի վերջո ոչ քաղաքական գործիչ, ինչ է ձեր պայքարը ու մի հատ հասկանանք, թե ինչ է ձեր գիծը։ Շատ բարի։ Նախ ուզում եմ ասել, որ ողջունել ձեր ներկայությունը, պարոն Նիկոլյան, եւ նաեւ հստակ նշել, որ երկար տարիներ, 30 տարի շարունակ մեր վերանկախությունից ի վեր Տավուշյան այս գոտին եղել է հայրենիքի դարպասները, սահմանապահ ժողովուրդը ապրել այստեղ, հայրենիքի սահմաններն են պահել ամբողջ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, եւ այս ժողովուրդը ընդունել է բոլոր տեսակի զրկանքներ, նեղություններ, թշնամու հարձակումներ, ամեն բան, բայց մնացել է իր հողի վրա, իր սրբավայրերի, իր գերեզմանների, իր կյանքի, իր արյունի, որը այստեղ շատ է թափվել։ Եվ հիմա հանկարծ այս ամբողջ համակարգը փլուզելու մասին է։ Մարդկանց կյանքը մի տեսակ ավիրելու մասին է, տակնու վրա դարձնելու մասին է։ Սա պարզապես, ես անընդհատ կրկնել եմ, սա պարզապես 3, 4, 10 տարածքի հարց չէ, ոչ էլ գյուղերի հարցն է, Ոսկեպարի, Բաղանիսի, Կիրանցի, Աճարկուտի եւ այլն, այլ Հայաստանի Հանրապետության հարցն է, Հայաստանի Հանրապետության գոյության հարցն է, դա նշանակում է քանդել բոլոր դարպասները եւ հայ ժողովրդի գոյության հարցն է։ Հետևաբար մեզ համար անընդունելի է ոչ միայն տավուշեցի լինելով, այլ ընդհանրապես որ հայ մարդ, որը գիտակցում է, թե ինչ աղետ է գալու մեր երկրի գլխին։ Միևնույն ժամանակ, եթե զուտ ստրատեգիկ առումով նայենք, ճանապարհներն են, գազի խողովակներն են, հաղորդակցության միջոցներն են, ամեն ինչ, որ այդ տարածքներով անցնում է եւ մի տեսակ կյանքի ճանապարհն է ապահովում նաեւ Հայաստանի Հանրապետության, նշանակում է վերացնել այդ բոլորը։
դժվարանցելի դարձնել։ Նշանակում, երբ իրենք առաջարկում են այլ ալտերնատիվ ճանապարհ ստեղծել եւ այլն, սա նշանակում է անանցանելի ճանապարհներ հնարել գործարարների համար, ընդհանրապես երկրի տնտեսական կյանքի զարգացման համար, չէ՞ որ այդ ճանապարհը կարևոր դերակատարություն ունի մեր ընդհանրական կյանքում, տնտեսական, սոցիալական իմաստով։ Մարդիկ փորձում են այլ երկրներ ամեն ջանք դնել ճանապարհներ ձեռք բերելու, հարմար ճանապարհներ, կարճ ճանապարհներ, արագ ճանապարհներ։ Մենք հակառակի մեջ ենք։ Եվ սա ինչի պատճառը ինչն է։ Ինչն է պատճառը։ Պատճառը թշնամու պարտադրանքն է, որի կատարողները Հայաստանի իշխանություններն են, ուղղակիորեն։ Եվ անցյալ անգամ, երբ եկել է այստեղ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը, ժողովրդին վախեցրել, ահաբեկել։ Եվ անընդունելի է դա, խոսակցության նյութը ընդհանրապես ժողովրդին ահաբեկելու մասին է եղել, պատերազմով վախեցնելու եւ այլն։ Մեզ համար դա մեղմ ասած անհասկանալի է, ավելին ասած անընդունելի է բոլոր առումներով։ Այսօր դուք մի ձայն եք, շարժվում եք, խոսում եք, բայց այսօր հայ եկեղեցին, ձեր մասին չի խոսքը, հայ եկեղեցին ընդանուր Էջմիածին վեհապար, իմանալով հայ եկեղեցի միջոցները իր ունեցածը, ինչի համար այդ ուղղությունի վրա չի օգնում, կամ ասենք չենք տեսնում իր օժանդակությունը այս հարցով ու դեգուստես։ Նո, հայ եկեղեցին իր գործելակերպն ունի, իր միջոցներն ունի, հնարավորություններն ունի, վեհապար հայրապետն էլ իր մտահոգությունները հայտնելը, մենք խոսակցություններ ենք ունենում, այսինքն հրապարակային միգուցե չի արտահայտված, բայց այնպես չէ, որ այսինքն ձեր ասածը այդքան էլ ճիշտ չէ ըստ էության, որովհետև կապն էլ կա, խոսակցությունն էլ կա, մտահոգություններն էլ կա, ըստ ժամանակի, ըստ իր գործառույթների է։ Գիտեք ինչ, մտածելը, խոսելը լավ բան է, բայց ոնց ասում են Ֆրանսան, les actes ավելի ասենք զորավոր է, կան խոսելը, մտածելը ու մտահոգվելը։ Դա հիմա ես գործում եմ, հայ եկեղեցին եմ ներկայացնում, եւ դա ամենայն հայոց հայրապետի գիտակցությամբ, տեղեկությամբ, այսինքն այնպես չի, որ տեղի չի ունենում, հիմա գործողություններն էլ այսպես են, այս պահին այսպես առաջնային իմաստով այս տարածքի հետ կապված, թեպետ ամբողջ հայությանը վերաբերող, ես եմ կանգնած այստեղ, ես եմ գործում այստեղ, որպես հայ եկեղեցու բարձրագույն սպասավորներից մեկը։ Շուտով, քանի որ ժողովուրդը պետքա դա ոսկեպարի կողմից, բայց ոչ միայն ոսկեպարի պատասխան Հայաստանի կառավարությունին, բայց դե հիմա ոչ պաշտոնական ձևով ես իմացել եմ, որ մարզպետը ժողովուրդ այդ մի քանի, ասենք, մարդկանց ասեց, գիտեք ինչ, հələ սպասենք մի քանի օր, ապրիլ, քանի որ գա հանդիպում Բրուքսելում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այդ հանդիպումից հետո ինչ կարող է պատահի ու ինչ եք սպասում այսօր դուք վարչապետ Նիկոլ Փաշինյանից, կամ ասենք ինչ վտանգ կա Ադրբեջանի կողմից, Ալիևի կողմից ու նույն ձևով աշխարհը ու թեկուզ մեր ընկեր երկիրը Ֆրանսան, որ Արցախով չուզեց շարժվել, քանի որ ինքը մտածում էր, ոնց ասում էր Էմանուել Մակրոնը, որ Արցախը մտնում է Ադրբեջանի գազմի հետ, բայց այսօր Հայաստանի վրա վտանգ կա։ Ինչ եք սպասում Ֆրանսայից եւ Ֆրանսայի նախագահից։ Միայն սիրուն խոսքեր կամ ինչ որ ավելի շատ բան։
Հիմա մի քանի հարց տվեցիք մեկ հարցի մեջ, պիտի փորձեմ համառոտ լինել։ Նախ ոչ մեկից ոչ մի բան ես չեմ սպասում։ Բացարձակ չեմ սպասում։ Մեզ անընդհատ խաբել են, սիրել են, կեղծել են, ամեն ինչ։ Եվ առիթով ես դիվանագետների հետ եւ այլ մարդկանց հետ տարբեր երկրների երբ խոսել եմ, իրենց ասել եմ ցեղասպանության ժամանակ դուք մեզ ասացիք, որ մենք abandoned nation ենք. This nation is abandoned nation. Un peuple abandonné. Un peuple abandonné, oui, c'est vrai. Եվ իրենց ուղղակի ասել եմ, որ այսօր էլ նույնն է, որովհետև մեզ ինչ որ պատահի, ձեր կյանքից ոչ մեկ բան չպիտի փոխվի։ Ոչ ձեր վարքից, ոչ ձեր կենցաղից, ոչ ձեր նյութական միջոցներից, ոչ ձեր փողոցներից, ոչ ձեր քաղաքներից, ոչ էլ ձեր քաղաքականությունից, ոչ մեկ սանտիմ չպիտի փոխվի։ Դա լինի հարավը, հյուսիսը, արևելքը, թե արևմուտքը, ոչ մի նշանակություն չունի։ Հետևաբար մենք սպասելիք չունենք ոչ մեկից, այլ մենք մեր հարցերը պետք է տեղում լուծենք բոլոր առումներով, ավելի ներսից զորանալով, մեր ամեն իմաստով կյանքը դարձնելով իսկապես մի կյանք, որը շատ զորավոր ազդակներ ունի, թեկուզ եւ աշխարհին տալու։ Նայեք, այս տարածաշրջանը մեր դժվար տարածաշրջանը, բարդ, թշնամիներով շրջապատված։ Մենք որոշել ենք ապրել այստեղ։ Հիմա մենք պիտի ապրենք կամ ծառայի պես, կամ տիրոջ պես։ Ուրիշ ձև չունենք։ Եվ մեր ամբողջ մտածումները պիտի լինեն մեր ազգը զորացնելը, մեր պետությունը զորացնելը եւ այդպես պայքարել, ոչ թե հույսներս դնել միայն այս կամ այն բարեկամի կամ ընկերոջ կամ դաշնակցի կամ որևէ մեկի վրա, այլ այո, իրենց հետ հարաբերվել, բայց ամբողջ մեր ունեցած կարողությունները մեզ վրա են, մեր կյանքի, մեր ժողովրդի վրա։ Մենք միշտ հարցրել եմ, ասում եմ, ինչից է, որ մենք այսչափ պոտենցիալ ունենք որպես ժողովուրդ, բայց այսչափ դժվար վիճակում գտնվենք, դա ինձ համար անհասկանալի է։ Երկրորդ պարագան, մենք որպես այս տարածաշրջանում ապրող, բայց առաջինը կրող խնդիրները այսօրվա մեր տարածքների կամ Հայաստանի Հանրապետության այս ձևափոխման հետ կապված մենք ասելիք էլ չունենք, ամբողջը ասված է։ Եվ մեր ակնկալիքն այն է, որ երկրի ղեկավարությունը տեր կանգնի իր ժողովրդի իրավունքներին, ուրիշ ոչինչ, ոչ թե վախեցնի կամ ահաբեկի։ Պատերազմն էլ է մեզ համար, խաղաղությունն էլ է մեզ համար, ամեն ինչն էլ մեզ համար է։ Բայց չի կարող լինել այնպիսի իրավիճակ, որ երկրի կառավարիչը մարդկանց վախեցնի, իր սեփական ժողովրդին վախեցնի, այն ժողովրդին, որ իրեն քվե են տվել։ Քվե են տվել առաջնորդին իր անվտանգությունը, իր սեփական անվտանգությունը երկրի ապահովելու համար։ Ինքն է գնացել քվե խնդրել, ինքն է հրապարակային ասել, որ դա անկարելի է, որ այստեղ որևէ բան տեղի ունենա։ Հիմա ինչ, ստացվեց խաբումը, սուտ է խոսում, կեղծում է ժողովրդին, ինչու՞։ Շահեր կան, պարտադրանք կա, ինչ կա։ Ինչու այդպես ընդամենը 2-2.5 տարվա մեջ գլխիվայր փոխվում են այն բոլոր խոստումներն ու ծրագրերը, որոնք արձանագրված են կառավարության հենց ծրագրերում, որոնք հնչել են փողոցներում, հենց այդ նույն ժողովրդի հետ։ Սա ինչ է, եթե ոչ խաբեություն։ Արցախի հարցը իր հերթին, Արցախից հետո սա թշնամին ուր է կանգնելու, եւ երբ դու ասում ես, որ ես երաշխիք էլ չունեմ, որ այսքանից հետո նորից պահանջներ չեն լինի, կամ երաշխիք էլ չունեմ, որ այսքանից հետո նորից պատերազմ չի լինի։ Հետևաբար մենք ասելիք չունենք, ասելիքները բոլորը ասված են։ Est venue en Arménie, jusqu'à hier, une délégation de députés de la France.
avec Didier Parakian de Marseille, Anne-Laure Pétel, députée à l'Assemblée nationale et présidente du groupe d'amitié France-Arménie. Or, cette délégation n'a fait que se déplacer en Arménie à la visite des réfugiés arméniens du Karabakh, notamment à Razdan ou à Erevan, faire des rencontres. Comment expliquez-vous l'absence de ces politiques français qui se disent tous pro-arméniens, proches de l'Arménie? Comment expliquez-vous qu'ils ne sont pas venus dans le Tavouche, ici, à Voskepar, à Baranis, dans toute cette région qui est en véritable danger, au-delà bien sûr des réfugiés du Karabakh en Arménie, c'est une chose dramatique, mais aujourd'hui c'est l'Arménie qui est en danger, l'intégrité territoriale. Comment expliquez-vous qu'ils ne sont pas venus et pourquoi, d'après vous? Այ, ես չեմ կարող ասել, թե ինչու, չեմ կարող բացատրել, թե ինչու չեն այցելում այստեղ կան եվրոպացի դիտորդներ, միգուցե իրենք ռապորտ կնեն, report կնեն մյուսներին, ֆրանսացիներուն, հատկապես ինչի մասին դուք խոսեցիք։ Բայց եղել են այստեղ, եղել են Ֆրանսիայի դելեգացիա, եղել է հանդիպել է Ալեն Սիմոնյանի հետ, սրա հետ, նրա հետ, գնացել են Ռազդան, փախստականներին։ Ոնց է բացատրում, որ չեն էլ հասնում մինչև այստեղ։ Ես չեմ կարող նորից կրկնեմ, չեմ կարող իրենց միտքը բացատրել, ոչ էլ ասել ինչու։ Հետևաբար, այդպիսի արտառոց երևույթ չէ մեզ համար այդ օրը այցելել Սուրբ Հարության տոնին այցելել Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Մենք այնտեղ գնալու ենք աղոթքի, ինչպես միշտ, եւ նաեւ որոշել ենք այս անգամ նաեւ կազմակերպել մեր ավանդական ժողովրդային զատկվա հավքիթ խաղալու արարողությունը, որ հավքիթ կխաղան երեխաները, մեծերը, փոքրերը, ինչպես գիտեք։ Եվ նաև ինչ-որ իմաստով նաև այդ ձևով եվս մեկ անգամ փորձել մարդկանց ուշադրությունը կենտրոնացնել այնտեղ։ Դուք կկանչեք, որ գիրագի օրը ցերեկը, որ բադարակեք անելու Ոսկեպարում լրիվ Հայաստանից թեկուս Երևանից մեծ քանակով ժողովուրդն միանա այս այցելությունին։ Ես Իջևանում եմ լինելու առավոտյան Սուրբ Պատարագին, Սուրբ Հարության, ինչպես միշտ, եւ ապա ժամը 5-ին երեկոյան գնալու ենք Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ 1 վայրկյան կներեք։ Հիմա էլ ասում եմ, բաց են դռները, ովքեր կցանկանան գալ, թող գան, բայց ես չեմ ուզենա, որ դադիվանքյան սինդրոմով առաջնորդվեն ժողովուրդը։ Տարին 1 անգամ, առիթից առիթ, դեպքը տեղ ունեցել գան, ոչ, չեմ ցանկանա այդպես։ Ովքեր կուզենան ժամը 5-ին գտնվել այնտեղ, սիրով թող գան, մասնակից լինեն եւ ոչ միայն Սուրբ Հարության տոնին, այլ ընդհանրապես, մշտապես այդ ճանապարհից լեցուն մարդիկ են անցնում, դառնում եւ այլն։ Չգիտեմ քանիսն են կանգնում այնտեղ, բայց Ինչքան շատ, այդքան լավ։